Ալիևը շարունակում է պահանջել Տիգրանաշենը, ինչ են մտածում տիգրանաշենցիները։ Մինչ Նիկոլ Փաշինյանը իր ֆեյսբուքյան էջում ստատուսներով խնդրում է Ալիևին ստորագրել խաղաղության պայմանագիրը, Ադրբեջանը շարունակում է սպառնալ Հայաստանին։ Ալիևը չի հրաժարվում ոչ միջանցքից, ոչ սահմանադրության փոփոխության պահանջից, ոչ ադրբեջանցիներին Հայաստանում բնակեցնելու իր ծրագրերից եւ ոչ էլ անկլավների թեմայից։ Ինչ են մտածում տիգրանաշենցիները, ինչ իրավիճակ է Տիգրանաշենում։ MediaHub-ը զրուցեց Պարույր Սևակ եւ Տիգրանաշեն բնակավայրերի վարչական ղեկավար Լյուդվիգ Ստեփանյանի հետ։ Այժմ Տիգրանաշենում եմ գտնվում ու ամեն ինչ նորմալ է։ Ժողովուրդը, կարելի է ասել, նման խոսակցությունների ուշադրություն չի դարձնում, քանի որ ամեն ինչ իր հունով գնում է, նշեց Ստեփանյանը։ Ինչ վերաբերվում է հարցին, թե ինչպես են համայնքում վերաբերվում Տիգրանաշենը հանձնելու մասին լուրերին, Լյուդվիգ Ստեփանյանը ասաց. Տիգրանաշենի մասին տարբեր տեսակի ու բովանդակության նյութեր գրում է միայն մամուլը։ Իրականությունը այլ է։ Բանն այն է, որ մեզ մոտ ոչինչ չի փոխվում, ժողովուրդը մեծ հաշվով ուշադրություն չի դարձնում։ Ամեն ինչ նորմալ է, մարդիկ իրենց օրակարգով ապրում են։ Պտտվող լուրերը վաղուց են ու արդեն սովորական են դարձել։ Մարդիկ դրանց ուշադրություն չեն դարձնում։ Բնականաբար հարցին, թե արդյոք տիգրանաշենցիները դիտարկում են գյուղը լքելու տարբերակը, մեր զրուցակիցը նշեց. Ոչինչ չի փոխվել, ապա եւս մեկ անգամ հավաստիացրեց. Ամենը նորմալ է։